Deixa eu dar uma bala nele. Esse deita, velho. Lusca, lusca, é. Kaut der Abbruch in die Wand an uns? Loki very new things got on Jogan in variety or something. Sure, but what is this? Wir werden jetzt kommen, gell? Wir werden jetzt kommen, heil. Ja, ich habe mich gerade mal gerade.
توالتیت هم فایده توالتیت هم Etar elli. Մեկը պահեստայն մի կոմա դրաս պահեստայն, մյուսը վերջում, հա, այկ ուղա։ Հա, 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 Thank you.
գազի եմ, ուղղակի դուք հաստի բանը։ Ուզա, ինչ է։ Դե կարա կռի շոգը Թթվաստի բարոնը բողը վինտիլյացիա։ Չի կարա սենց, ես ընդհանրում եմ, դու վինտիլյացիա է գնա օդատարնային։ Դե կարա ինքը արդեն հոսք բնի տեղով գալ, ինչ որ միտեղ կուտակում։ Բայց տարածքը գազաֆիկասված չի։ Չէ, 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 դիանա չնա, գազաֆիկասված չի, բայց հավանական է։